Սա իհարկե մեզ համար կարևոր հարց է եւ մենք պաշտպանության նախարարության հետ քննարկումների փուլում ենք գրավորել, դիմել ենք պաշտպանության նախարարություն առաջարկելով, որ այն դեպքերում, երբ որ տվյալ ուսուցիչը առարկան դասավանդող միակ մասնագետն է դպրոցում, քննարկեն հնարավորությունը այս զորակոչի շրջանակներում այդ մասնագետներին չզորակոչելու, և նաև առանձնահատուկ ուշադրություն ենք հրավիրել Տավուշի մարզի նաև ուսուցիչների վրա, հաշվի առնելով չափորոշիչների փորձարկման գործընթացը, որտեղ մենք իրականացրել ենք մասնագետների վերապատրաստումներ և շատ առանցքային ենք համարում, որ այդ վերապատրաստված մասնագետները դասապրոցեսը իրականացնեն, և սա արդեն ոչ միայն ուղղակի առարկայի դասավանդման, այլ նաև չափորոշիչների փորձարկման տեսանկյունից կարող է խնդիրներ առաջացնել։ Այժմ քննարկման փուլում ենք և հուսով եմ, որ որոշակի համաձայնություն կունենանք։ Այլ հարցեր։ Եթե գիտեք, լուծումներ ընդհանրապես նույնիսկ կարելի է գտնել նույնիսկ միակ ուսուցչի պարագայում, այնպես չի, որ սա կնշանակի դասապրոցեսի տապալում։ Եվ գիտեք, մենք այս իրավիճակ ունեցանք պատերազմական ժամանակաշրջանում, երբ որ զորակոչվել էին հիմնականում նախնական զինվորական պատրաստականության, ֆիզկուլտուրայի ուսուցիչները, գիտեք, որ ցավոք մեր մոտ տղամարդ ուսուցիչները փոքրամասնություն են կազմում և հիմնականում կոնկրետ առարկաների մասնագետներ են, և այդ իմաստով դասացուցակի և ուսումնական պլանի փոփոխությունների միջոցով էլ է հնարավոր գտնել լուծում, օրինակ դասացուցակից այդ ժամանակահատվածի համար նախնական զինվորական պատրաստականություն առարկան չներառել և այնուհետև ավելի խտացված անցնել, երբ որ ուսուցիչը վերադառնա։ Իհարկե սա ուսումնական պրոցեսի տեսանկյունից լավագույն լուծում չի, բայց ամեն դեպքում որոշակի տարբերակ է, որ կարող են կարգավորում գտնել, բայց ուզում եմ ասել, որ կարգավորումները տարբեր կարող են լինել, մենք այնպես չի, որ չենք փորձում այդ լուծումները գտնել, բայց գտնում ենք, որ կարող ենք նաև ավելի համակարգային կարգավորման գնալ, որպեսզի այդ ուսուցիչների համար ստեղծենք հնարավորություն, օրինակ ավելի կարճաժամկետ և տարվա այլ ժամանակահատվածում զորակոչվելու, եթե դրա կարիքը կա, թեկուզ արձակուրդային սեզոնի, օրինակ 15 օրով կամ որևէ այլ տևողությամբ, կարծում ենք, որ սա նաև կազմակերպական հարց է և պիտի փորձենք պաշտպանության նախարարության մեր գործընկերների հետ խելամիտ լուծումներ գտնել, որտեղ բոլորս նաև հասկանում ենք մեր երկրի առաջ կանգնած մարտահրավերները և հայրենիքի պաշտպանության, երկրի պաշտպանության գործի կարևորությունը, ուղղակի խնդիրը լուծում գտնելն է, որպեսզի կրթական համակարգի շահերը, որը ոչ պակաս կարևոր հարց է, կարողանանք համադրել այդ խնդիրների հետ։